Այսօրվա թեման, որ պատրաստել եմ եւ ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրված է կատարյալ սեր։ Ես ուզում եմ Սուրբ Գրքից հիշեցնել մի պատմություն Աբրամի հետ պատահած։ Հիշում եք, Աբրամը մի մարդ էր, որը Աստծո սենց խոսքի համեմատ, խոսքի պատճառով թողեց իր երկիրը, իր ժողովուրդը, որտեղ բնակվում էր, իր ազգականներին, իր տունը եւ գնաց այնտեղ, որտեղ անգամ սենց ասես տեղյակ էլ չի, ուր է գնում, գնաց Աստծուն հավատալով, գնաց Աստծո խոսքին հնազանդվելով։ Նա Աստծուն հավատացող, հնազանդ մարդ էր։ Եվ տեսնում ենք իր կյանքի հետ կապված դրվագներ, որոնք վկայում են, որ նա իր հնազանդության, իր հավատքի մեջ աճեց, իր սիրո մեջ Աստծո նկատմամբ աճեց եւ հասավ կատարյալ սիրո։ Ինչպես է դա երևում, կուզեմ ես հիշեցնեմ այն դրվագը, որ ինչ կպատահեց Աբրահամի հետ, Աբրահամը զավակ չուներ եւ Աստված նրան զավակ պարգևեց, երկար սպասված զավակ, արդեն 100 տարեկանի մոտ էր, մեջ էր, պատկերացնում եք, իր ծերության մեջ նա հավատաց Աստծուն, որ իրեն խոսեց, որ կունենա զավակ 1 տարի հետո, այդ խոսացած ժամանակից հետո, հավատաց, չերկմտեց եւ հավատքով էլ այդ ասենց ասած մեծ տարիքում երեխա ունեցավ։ Ինքն էլ էր ծեր եւ գրված է, որ Սառան, որ իր կինն էր, նույնպես երեխա ունենալու կարողությունից արդեն տարիքից անցել էր։ Եվ Աբրամը ունեցավ այդ զավակը երկար սպասված։ Եվ հասկացում է, որ Աբրամի համար այդ զավակը, որի անունը դրեց Իսահակ, շատ թանկ էր։ Կարելի ասել երկրի վրա եղած բաներից ամենից թանկը։ Եվ պահ եկավ Աստված պահանջ դրեց Աբրամի առաջ։ Եվ սա էր այդ պահանջը, կուզեմ կարդամ Ծննդոց 22-րդ գլուխ առաջի խոսքից պիտի կարդամ մինչև 19-րդ խոսք։ Եվ եղավ, որ այս բաներից հետո Աստված փորձեց Աբրահամին եւ ասեց նրան. Աբրահամ, եւ նա ասեց. ահա ես։ Եվ նա ասեց. ար քո սիրած մեկ հատիկ որդիդ Իսահակը, եւ Մորիայի երկիրը գնա, եւ այնտեղը նրան ողջակես արա այն սարերի մեկի վրա, որ ես կասեմ։ Ոնց տեսեք, Աստված խոսեց Աբրահամի հետ եւ ասեց. այդ քո մեկ հատիկ որդին ինձ համար ողջակես պիտի անես։ Եվ գրված է. եւ Աբրահամը առավոտանց կանուխ վեր կացավ, ուշադրություն դարձնում եք։ Սենց չէր, որ Աբրահամը օրինակ երկար մտածեր, օրեր անցներ, վերցնել ու դներ, մտածեր, պետք է արդյոք, արժի արդյոք, ուզում եմ, ինչու եմ ասում, որտեվ շատ այդ գուցե այդ ֆիլմը տեսած կլնեք, ֆիլմ են հանե Աբրահամի մասին, Աբրահամը, որ լսում է, որ Աստված ասում է այդ ֆիլմի մեջ, էլի, որ Աստված ասում է քո մեկ հատիկին պիտի զոհաբերես, ողջակես անես, ասես կոպիտ ասած իրան պատեպատ է տալիս այդ կինոյի մեջ։ Բողոքում, տրտնջում, կռիվանում Աստծո հետ, վերջ ասում է լավ, թող քո ուզածը լինի, բայց այդպես չի։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ իրականության մեջ Աբրահամը ոչինչ չխոսեց Աստծո առաջին, Աստծուն հակառակ, բողոքալով, տրտնջալով։ Աստված ասեց, ինքը խոնարհաբար ընդունեց։ Եվ չհետաձգեցել, ժամանակ չպահանջեցել, սպասի մի քիչ կարոտը սառնեմ օրինակի համար, կամ ժամանակ տուր ես մտածեմ, կարամ, պատրաստ եմ, իմ սիրտը պատրաստ եմ, ասում եմ, առավոտ կանուխ, այսինքն անմիջապես առավոտյան հելավ ու ճամփա ընկավ։ Այսպես պատրաստ սիրտ էր ինքը, պատրաստ Աստծո ամեն կամքը կատարելու, պատրաստ իր ամենաթանկագինը, իր համար շատ ասենց ասած գերագույն արժեք ներկայացնող երկրի վրա եղած բաներից նկատի ունեմ, հանուն Աստծո զոհաբերելու, տալու Աստծուն։ Եվ
գրված է, որ Աբրահամը առավոտ կանուխ վեր կացավ, եւ իր էշի համետը դրավ եւ վեր առավ իր հետ երկու ծառաներ, եւ իր որդի Իսահակը եւ ողջակեզի փայտը ճղեց եւ վեր կացավ գնաց այնտեղը, որ Աստված իրեն ասել էր։ Եվ երրորդ օրը Աբրահամը իր աշկերը բարձրացեց եւ հեռվանց տեսավ այնտեղը։ Եվ Աբրահամն ասեց իր ծառաներին. «Դուք այստեղ այդ էշի հետ այստեղ մնացեք, եւ ես եւ տղան մինչև այնտեղը գնանք եւ երկրպագություն անենք եւ ձեզ մոտ ետ կդառնանք»։ Եվ Աբրահամն առավ ողջակեզի փայտը եւ իր որդի Իսահակի վրա դրավ եւ ինքը իր ձեռքն առավ կրակն ու դանակը եւ երկուսը մեկտեղ գնացին։ Եվ Իսահակը խոսեց իր հայր Աբրահամի հետ եւ ասեց. «Հայր իմ», եւ նա ասաց. «Ահա ես, որդիս»։ Եվ նա ասեց. «Ահա կրակը եւ փայտը, բայց ուր է ողջակեզի համար գառը»։ Եվ Աբրահամն ասեց. «Աստված կտեսնե իր գառը ողջակեզի համար, որդյակս»։ Եվ երկուսը միասին գնացին եւ եկան այնտեղը, որ Աստված նրան ասել էր, եւ Աբրահամը այն տեղ սեղան շինեց եւ փայտեր շարեց եւ իր որդի Իսահակին կապեց, սեղանի վրա դրավ նրան փայտերի վրա։ Եվ Աբրահամը իր ձեռքը մեկնեց եւ դանակն առավ, որ իր որդուն մորթե։ Եվ Տիրոջ հրեշտակը երկնքից նրան ասեց. «Աբրահամ, Աբրահամ», եւ նա ասեց. «Ահա ես»։ Եվ նա ասեց. «Ձեռքդ տղային մի դիպցնիր եւ նրան մի բան մի անիր, որովհետեւ հիմա իմացա, որ դու Աստվածանից վախենում ես եւ քո մեկ հատիկ որդին ինձանից չխնայեցիր»։ Եվ Աբրահամը իր աշկերը վեր բարձրացրեց ու նայեց, եւ ահա մի խոյ կար ետևի մացառներումը եղջյուրներով բռնված։ Եվ Աբրահամը գնաց եւ խոյն առավ եւ նրան իր որդու փոխարեն ողջակեզ մատուցրեց։ Եվ Աբրահամը այնտեղի անունը Եհովա Իրե կոչեց, որ այսօր ասվում է, թե այն սարումը, ուր Եհովան երևում է։ Եվ Տիրոջ հրեշտակը երկրորդ անգամ երկնքից Աբրահամին կանչեց ու ասեց. «Ինձանով երդում եմ անում, ասում է Տերը, որովհետև դու այս բանը արիր եւ քո մեկ հատիկ որդին չխնայեցիր, քեզ օրհնելով կօրհնեմ եւ քո սերունդը երկնքի աստղերի եւ ծովեզրքում լինող ավազի պես շատացնելով կշատացնեմ եւ քո սերունդը իր թշնամիների դուռը կժառանգե եւ երկրի բոլոր ազգերը քո սերունդովը կօրհնվեն նրա համար, որ իմ ձայնին ականջ դրեցիր»։ Եվ Աբրահամը ետ դառավ իր ծառաների մոտ եւ վեր կացավ եւ մեկտեղ Բերսաբեհ գնացին եւ Աբրահամը բնակվում էր Բերսաբեհում։ Ոնց տեսնում ենք ինչ կատարվեց, Աբրահամը հոժարվեց, տարավ եւ պատրաստեց ամեն ինչ եւ իրոք պատրաստ էր, որ դա իրականացներ։ Բայց Աստված թույլ չտվեց, չթողեց, որտեղ Աստված ասենք գրված է, դա փորձելու համար Աբրահամին արեց, եւ Աստված մարդկային զոհեր չի ուզում։ Աստված մենակ իր որդուն է զոհաբերելու վերջ, ուրիշ զոհ մարդկային ինքը չի ուզում։ Անկամ կուրքեր կային, որոնց մարդիկ այդ կուրքերի համար իրանց զոհերը ոչ թե կենդանիներ էին, անասուններ էին, այլ մարդիկ էին, Սուրբ Գիրքը ասում է, ես զզվում եմ այդ բաներից, որ դուք այդտենց զոհաբերություններ եք անում այդ կուրքերից։ Ամենայն դեպս էսպես էր։ Ինչ ենք տեսնում, Աստված դրանից հետո սա ասեց, որ ես կարծես թե սրանով ապացուցվեց, վերանվեց, բարձրացավ հետևյալ իրականությունը, որ Աբրահամը կատարյալ է հնազանդվում, կատարյալ է հավատում, կատարյալ է սիրում Աստծուն։ Եվ դա ինչով երևաց, իհարկե տեսնում ենք այն արժեքը, որ Աբրահամը պատրաստ էր տալու Աստծուն, Աստծո խոսքի պատճառով, ամենաթանկն էր Աբրահամի համար, զոհաբերության արժեքով։ Եվ սա պատահական չի, որ սրա պատճառով Աբրահամի հետ կապված Աստված արդեն երդումով հաստատեց իր խոստումը, մինչև այդ խոստում էր, այսինքն պայմանական։ Եթե Աբրահամը իր պայմանը կատարի, Աստված էլ խոստումով որոշված օրհնությունները կկատարի, եթե չկատարի, Աստված էլ չի կատարի։ Բայց հիմա արդեն խոստում չի, բայց հիմա արդեն երդում է, որտեղ երդման մեջ պայման չի դրվում, երդման մեջ ասում է այսպես կանեմ ես, երդվում եմ եւ քանի որ Աստծուց բարձրը չկա, Աստված իր անձով է երդվեց։
Իմ անձովը ինձանով ասեց երդվում եմ, որ այսպիսի օրհնություն պիտի անեմ ես։ Եթե ուշադրություն դարձրացնեք, այս օրհնությունները էլի էր խոսել Աստված Աբրահամին, բայց խոստումով էր խոսել։ Կատարյալ եղի, ուղիղ վարվի իմ առաջին, եւ ես այսպես կանեմ քեզ։ Եվ տենում ենք Աբրահամը կատարյալ եղավ։ Իր հավատքն ու սերը կատարյալ էր դարել։ Այսինքն չկար մի բան, որ Աստված նրանից պահանջեր եւ ինքը չհոժարվեր։ Եթե ամենամեծի համար, ամենաթանկ բանի համար ինքը հոժարակամ գնաց, տվեց, արեց, ավելի փոքր բաներին բնականաբար պատրաստ էր։ Այսինքն այդքան բարձր ու թանկ էր Աստված իր համար։ Չկար մի բան, որ Աստծուց բարձր դրվեր Աբրահամի կյանքում։ Աստծուց մեծը լիներ, թանկ լիներ, արժեքավոր լիներ Աբրահամի կյանքում։ Ամենաթանկը իր որդին էր եւ Աբրահամը հոժարվեց, տվեց դա։ Սրա համար էլ երդում եղավ, Աստված կատարյալ բաների վրա է երդվում, դա լավ իմացեք։ Կիսատ պռատ, թերի, պակաս, դեռևս աճող, դեռևս ոնց որ ավելանալու տեղ ունեցող բաների վրա Աստված երդում չի ուտում։ Կատարյալ հավատքի, կատարյալ սիրո վրա, այն ժամանակ նոր երդում են։ Իսկ մնացած դեպքերում խոստում կա, որը արդեն պայմանով է, ինչպես ասեցին։ Եվ ես ուզում եմ տեսնենք Աստծո սիրո կատարելությունը։ Այս օրինակը բերեցի, որպեսզի մենք հասկանանք, որ թե ասենք ասած ինչից է երևում սիրո կատարյալ լինելը։ Ինչն է ապացուցում, որ սերը վերջնական է, ամբողջական է, լրիվ է, էլ աճելու տեղ չկա, էլ ավենալու տեղ չկա։ Հետաքրքիր է Աբրահամը երկրի վրա հասավ այդ սիրուն, հասավ այդ հավատքին։ Կատարյալ սեր, կատարյալ հնազանդություն ու հավատք։ Եվ դրա համար երդում եղավ իր համար։ Եվ կուզեմ Աստծո սիրո հետ կապված ուշադրություն դարձնենք, այո, որովհետև սա կարևոր է մեզ համար, որ մենք ճանաչենք Աստծո սերը, ինչպես գրված է, ճանաչենք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից գերազանց է, ու շարունակության մեջ ասում է, որ Աստծո լիությունով լցվենք, այսինքն մինչև չճանաչես չես լցվի։ Աստծո սեր, Քրիստոսի սեր։ Աստված կարելի է ասել մի հատ իր գործելու մի հատ նախակերպար պատկեր տվեց Աբրահամը որպես Աստծո նախակերպար։ Եվ տեսնում ենք Աստծո սերը, որ խոսվում է անընդհատ, շատ բաներով կարանք տեսնենք։ Աստծո խնամքը, հոգատարությունը մարդու նկատմամբ սենց աշխարհը հենց լցված է դրանով, որ Աստված իրոք խնամքի եւ հոգատարության ծրագրով է ստեղծել տիեզերքը եւ մարդուն էլ դրել աշխարհքի մեջ, բայց ամենամեծ սերը, ասենց սիրո վառ արտահայտությունը, կատարյալ արտահայտվելը, ինչպես որ Աբրահամի մոտ երևաց, այնպես էլ Աստծո մոտ երևում է իր որդուն տալով, ինչպես Հովանու 3:16-ում է գրված. Աստված այնպես սիրեց աշխարհը, տեսեք, ուզում եմ որ մենք պատկերացնենք, թե ինչպես սիրեց, ինչքան սիրեց, ինչ չափ սիրեց, ինչ խորությամբ, լայնությամբ, ընդարձակությամբ, բարձրությամբ, ինչպես գրված է Սուրբ գրքով, այդ բառերով եմ ձեզ ասում, որ իր միածին որդին տվեց, որ ամեն հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Իր միածին որդու տալը Աստծո սիրո չափն էր, որով կարաս կշռես Աստծո սերը, եւ դա կատարյալ սեր է։ Պատճառը հետեւյալն է, այն ինչ որ Աստված տվեց, ամենաթանկն էր, իր միածին որդին, ամենամեծն էր, ամենաարժեքավորն էր, ամենաբարձրն էր, եւ Աստված չափսոսաց, Աստված չխնայեց, վերջապես ուշադրություն դարձրեք իր սիրելին որդին, իր միածին որդին։ Եթե սենց ասեմ, մարդը չլիներ Աստծո համար թանկ, արժեքավոր ու սիրելի, Աստված իր սիրելի որդուն չէր տա։ Դուք պատկերացրեք մարդը սենց ասած ինքը իր վրա մի հատ վերցնի։ Իհարկե, եւ գրված է Սուրբ գրքում, որ Աստված իրոք, սենց կարելի ասել, իր ձեռքով իրականացրեց, ինչպես Աբրահամն էր, իր որդու զոհաբերությունը։ Աստված իր թանկը իր ձեռով, սենց կարելի ասել, խորհրդով եմ ասում, էլի, իր որոշածով, իր ծրագրով, իր սահմանածով իրականացրեց։
Հետաքրքիր է խոսում օրինակ Եսայի մարգարեն, ուզեմ կարդամ 53-րդ գլխից 5-ից մինչև 10 խոսքերը, որ խոսում է հենց այս թեմայով իր որդուն տալու մասին, ասում է Հիսուսի մասին է խոսում, որ բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ եւ մեր անօրենությունների համար հարվածվեցավ։ Մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Տեսնում եք, խոսում է, որ Հիսուսը վիրավորվեցավ, հարվածվեցավ, պատժվեցավ, այսինքն սենց ասած գործողություն կատարողը ենթական այստեղ չի երևում։ Ով էր հարվածողը, ով էր պատժողը Հիսուսին, ով էր զարկողը, խփողը, որ ասում է մեր համար եղավ էդի։ Ով էր դա արեց։ Մարդիկ արեցին կամ ուրիշ մեկը արեց։ Բայց շարունակության մեջ բացահայտվում է այդ անձը, ասենց ասած կամ այդ ենթական գործողություն կատարող անձը։ Եվ ասում է. մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք։ Յուրաքանչյուրը իր ճանապարհին դառավ, եւ Տերը նրա վրա դրավ մեր ամենքի մեղքը։ Այս դու երևում է, չէ՞, ով էր որ ոնց որ ասած մեր անիրավության պատիժը, մեր չարությունների պատիժը դրեց Հիսուսի վրա, որ Հիսուսը կրի, ասում է Տերը նրա վրա դրավ։ Հետո շարունակության մեջ ասում է նա անիրավություն կրեց եւ չարչարվեցավ, բայց իր բերանը չբացեց։ Ինչպես մի ոչխար, որ մորթվելու է տարվում, եւ ինչպես մի մունջ մաքի իր խուզողների առաջին, այնպես իր բերանը չբացեց։ Կալանքից եւ դատապարտությունից վեր առնվեցավ, եւ նրա ազգատովը ով կարող է պատմել, որովհետեւ նա կտրվեցավ կենդանիների երկրիցը, իմ ժողովրդի մեղքի համար նա զարկվեցավ։ Եվ ամբարիշների հետ որոշվեցավ նրա գերեզմանը, բայց հարուստի հետ եղավ նրա մեռած ժամանակումը, ըստ որում նա զրկողություն չէր արել եւ խաբեություն չկար նրա բերանում, բայց լսենք այստեղ ասում է, բայց Տերը հաճեց նրան զարկել, ցավեցնել, երբ որ նրա անձը մեղքի զոհ արավ, եւ նա սերունդ պիտի տեսնե եւ օրեր պիտի երկարացնե եւ Տիրոջ հաճությունը պիտի հաջողվի նրա ձեռովը։ Ուրեմն այստեղ բացահայտվում է արդեն ով էր որ մեղքի համար վիրավորվեց, խփեց, հարվածեց, զարկեց, պատժեց, ասում է, բայց Տերը հաճեց նրան ինչ անել, զարկել, ցավեցնել։ Աստված կամեցավ, հաճեց։ Իր սիրելիով մեզ փրկություն անի եւ Աստված ինքն էր իր ձեռքով իրականացրեց այս, ասենց ասած, զոհաբերություն, ասում է, եւ Տերը հաճեց զարկել, զարկողով էր Տերը, ցավեցնել, ցավեցնողով էր Տերը, Աստված իր որդուն զարկեց ու ցավեցրեց։ Իսկ Աբրահամի նման Աստված մեզ համար իր որդուն զոհ արեց։ Եվ եթե նորից եմ ասում, Աստված երդվեց Աբրահամի համար, որովհետև կատարյալ էր նրա սերը, հավատքը, նմանապես հենց այս բանից երևում է, որ կատարյալ է Աստծո սերը մեր նկատմամբ։ Այսինքն Աստված ամենավերջին, ամենամեծ, ամենաբարձր արժեքն էլ պատրաստ է տալու իր սիրելիների համար, որ իր որդին էր, իր միածին որդին էր։ Թող Տերը օրհնի, որ մենք ճանաչենք Տիրոջը այսպես։ Ուրիշ տեղ էլ է այսպես ասում, որ այո, Աստված իր ձեռով սա իրականացրեց։ Մատթեոս 26:31-ը, որ կարդում ենք, եւ ասում է, եւ օրհնել գյոլից հետո դուրս եկան Ձիթյան Սարը, այն ժամանակ Հիսուսը նրանց ասեց. Դուք ամենքդ այս գիշեր կգայթակղվեք ինձանից, որովհետև գրված է. Ես հովիվը կզարկեմ եւ հոտի ոչխարները կցվրվին։ Գրվածքի հեղինակը ով է? Աստված։ Եվ ասում է գրված է. Ես հովին կզարկեմ, այսինքն ով որ խոսում է, նա էլ զարկողն է, չէ՞։ Ով է? Աստված է խոսողը, ուրեմն Աստված զարկում է հովին եւ հոտը ինչ կլինի կցվրվի։ Տերը հիշեցնում էր գրվածքը եւ աշակերտները զգուշացնում էր, որ այսօր այս բանը կկատարվի եւ մղում էր, եթե հիշում եք, որ աղոթք անեն, որ փորձության մեջ չընկնեն, այդպես էր։ Բայց ամբողջ հարցը էս է, ես հովիվին կզարկեմ, Աստված է այո, այս գործողությունը իրականացնողը։ Ուրեմն Աստված իր միածին որդուն տվեց մեզ փրկելու համար, փառք Աստծուն սրա համար։ Եվ ես կուզեմ, որպեսզի մենք Աստծո սերը ճանաչելու համար նաև
դրանից բխած օրհնությունները հասկանանք, որտեղ եթե մենք չճանաչենք այդ օրհնությունները չենք կարող, այդ կարևոր բաները չենք կարող տեսնել։ Նախ առաջի հերթին ինչ ենք տեսնում։ Քանի որ Աստված այսպիսի մեծ սիրով է սիրում մեզ, կատարյալ, վերջնական, ամբողջական, ինչպես ուրիշ տեղ ասում է, հավիտենական սիրով սիրեցի քեզ, հետաբար բնականաբար այստեղից բխում են շատ կարևոր մի կատարյալ բարիքներ։ Կուզեմ խոսել օրինակի համար նրա հավատարմության հետ կապված, նրա նվիրումի հետ կապված։ Աստված սիրում է մեզ կատարյալ սիրով, հետաբար կատարյալ ձևով մեզ նվիրված է եւ հավատարիմ է։ Այն որ մարդը ըլնում է իրավիճակ, որ մտածում է կարող է Աստված ինձ թողել է, կարող է Աստված ինձ հետ չի, կարող է Աստված էլ ինձ չի սիրում եւ այլը։ Սրանք բոլորը սխալ մտքեր են։ Սրանք բոլորը մարդու մտքեր են, որը չի ճանաչում Աստծո սիրո մեծությունը, կատարելությունը։ Եվ Հռոմեացիս թղթից կուզեմ կարդամ 8-րդ գլուխ 32-ից 39 խոսքերը, որ այսպիսի բան է ասում։ Որ որդին իր որդին չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց, էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ։ Ով է, որ Աստծո ընտրվածների դեմ մեղադիր լինի։ Աստված է, որ արդարացնում է։ Հարց է տալում, ով կարա մեղադիր լինի։ Ասում է, մեղադրողը ինքը Աստված է, որովհետև գիտեք, մեղադրողն Աստված է մարդուն։ Բայց ինքը հենց Աստված էլ ինչ է, արդարացնողն է մարդուն։ Ով է, որ դատապարտ է։ Գիտենք, ով է դատանողը, Քրիստոս ասում է, Քրիստոսը, որ մեռավ եւ ավելին հարություն առավ եւ Աստծո աշկողն է եւ մեզ համար բարեխոս է։ Նա, որ դատողն է, մեր բարեխոսն է։ Ապա ով կբաժանե մեզ Քրիստոսի սերիցը, տեսեք, այսինքն այստեղ խոսում է արդեն թե ինչ աշճան Աստված կատարյալ սիրով, Քրիստոսը կատարյալ սիրով է սիրում մեզ եւ այդ պատճառով էլ կատարյալ նվիրում ունի, հավատարմություն ունի, մեզ հետ է միշտ։ Միշտ սիրում է եւ անմնացորդ սիրում է եւ այդ սերը պատճառ չի կարող դառնալ որևէ բան, որ Աստված դադարի մեզ սիրելուց։ Եվ մարդը հենց այսպես պիտի ճանաչի իր արարչին, Քրիստոսին, իր փրկչին։ Եվ ասում է, ապա ով կբաժանե մեզ Քրիստոսի սերիցը։ Հարց է տալիս, տառապանքը թե նեղությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգը, թե սուրը։ Այսինքն ես այս բաները քեզ հետ պատահի, դու պիտի չկասկածես Տիրոջ վրա, որ հնարավոր է Տերը քեզ չի սիրում եւ թողել է այս բաները, որ կատարվի, չէ, այդպես չի։ Եվ հետաքրքիր է շարունակությունը, ինչպես որ գրված է, քեզ համար մերձվում ենք բոլոր օրերը, մորթվելու ոչխարի պես համարվեցանք։ Այսինքն գիտեք ինչ է ուզում ասի սրանով, որ նայեք, քեզ համար մորթվում ենք բոլոր օրերը եւ մորթվելու ոչխարի պես համարվեցանք։ Այո, հոգեոր մարդը Տիրոջ ընտրած մարդու կյանքում սենս կլինի, կարա սենս լինի, ընդ որում ասում է բոլոր օրերը, այսինքն ամեն օր էլ կարա անպատվություն ունենա, անարգություն ունենա, անգամ սենց է նկարագրում համատում, մորթվելու ոչխարի պես լինենք այս աշխարհի մեջ։ Քեզ համար, ասում է, քո խոսքի պատճառով, քեզ համար մերձվում ենք։ Բայց ինչ է շարունակության մեջ ասում։ Բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց։ Այսինքն որ ճանաչում ենք, որ Աստված մեզ սիրում է, ինչքան էլ վատ լինի մեր վիճակը, ինչքան էլ ծանր լինի մեր վիճակը, անգամ մորթվելու ոչխարի նման երևանք այս աշխարհի մեջ, մեկ ասում է, մենք այս ամեն բաներում ինչ ենք անում, հաղթում ենք նրանով, որ մեզ ինչ արեց, սիրեց, այսինքն Աստված Քրիստոսը մեզ սիրում է, այդ լրի բաներից մեզ հանելու է, բոլոր բաներում մեզ հաղթություն է տալու։ Բայց եթե չենք ճանաչում Աստծո Քրիստոսի սերը, հետաբար չեն կարող տեսնել նրա հավատարմությունը։ Գուցե թողելա, գուցե էլ մեր հետ չի, եւ այլը։ Խենք այս վիճակի մեջ, խենք այս աշճան ցածրացե, խենք խիասենց բաներ կատարվում մեր կյանքում։ Ինչու է թույլ տվել, որ սենց լինի, սենց հարցեր կառաջանան։ Ասում է, ամեն օր մորթվելու ոչխարի պես ենք դա լինում, պատկերացնում եք։ Այսքան ոնց որ ասած այս ցածրացած ու դժվար վիճակի մեջ։ Բայց միևնույն ասում է, այս բաները ապացույց չեն, այս բաները չի նշանակում, որ Աստված քեզ չի սիրում, Հիսուսը քեզ թողել է, չէ։ Ինչը կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց։ Ուշադրություն տալիս, ոչ թե մենք Քրիստոսին սիրում ենք եւ մենք չենք թողնի այդ սերը, չէ, քավլիցից, այդտեղ դրա մասին չի։ Այստեղ Քրիստոսի սիրո մասն է, որ մեզ սիրում է եւ մեզ երբեք չի թողնի։
մեր հետ է ամեն ինչի մեջ։ Որովհետև շատ է եղել մենք Քրիստոսին, այսինքն մարդը Քրիստոսին թողել է։ Հենց թեկուզ ինչ է լավ, ասենք տարբեր օրինակներ կան Սուրբ գրքում, մեր առօրյայում, այո, տեն մեզ մարդը անավատարիմ գտնվեց, թողեց, բայց Աստված երբեք անավատարիմ չի, որտև այն սերը, որ նրանում է, կատարյալ է, ամբողջական, լրիվ սեր է։ Այդ սերը, ասենց ասած, զորություն է, որ քեզ հետ լինի, այն առումով, որ նա չի կարող նա բաժանվել քեզանից, որտև սիրում է։ Եվ շարունակության մեջ նույնիսկ ասում եմ, բայց այս ամենում առավել ևս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակներ, ոչ իշխանություններ, ոչ զորություններ, ոչ ներկա գաներ, ոչ գալու բաներ, ոչ բարձրություն, ոչ խորություն եւ ոչ մեկ ուրիշ ստեղծված բան կարող չէ մեզ բաժանել Աստծո սերից, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսումն է։ Աստծո սերից, այսինքն Աստված, որ Քրիստոսով մեզ սիրեց, այս ոչ մի բաները չեն կարող բաժանել։ Նշված բաները։ Այո, կարևոր է, որ հասկանանք, ճանաչենք, թե Աստված ինչ կատարյալ սիրով է սիրում։ Կատարյալ սիրուց կատարյալ նվերներ են բխում, օրհնություններ, բարիքներ։ Եթե Աստված կատարյալ չսիրեր, նա մեզ ժառանգորդ չէր անի։ Ժառանգորդ նշանակում է իր ունեցած, չունեցած ամեն ինչը մերը։ Ամեն բան ոչինչ չխնայեց։ Իշխանություն, զորություն, աթոռ, հարստություն, փառք, այն ամենը ինչ որ ինքը ունի, իր սիրելիներին է տալիս, իր որդիներին։ Քրիստոսի հետ միասին մենք ինչ ենք, ժառանգակիցներ ենք, այսպես ասում Սուրբ Գիրքը։ Չափ կա, ուշադրություն դարձրեք։ Նվերների, զոհաբերությունների չափը կախված է սիրուց։ Ինչքան մեծասերը, այնքան պատրաստ ես մեծ բաներ անել այդ մարդու այդ անձի համար։ Եվ եթե Աստված կատարյալ է սիրում, նշանակում է նրա նվերները կատարյալ են, ամեն ինչ են, այսպես կարելի ասել։ Չկա մի բան, որ նա այդ նվերը նա ունի եւ էդի չի ուզում մարդուն տա։ Ոչ, այդպես չի, Աստված կատարյալ սիրով սիրում է մեզ, փառք Աստծուն եւ կատարյալ նվերներ ունի։ Դրա հետ կապված նաեւ կատարյալ ծրագրեր է ինքը կազմել մեր հետ։ Իհարկե, բնականաբար Սուրբ Գիրքը շատ տեղերում ասում, քանի որ Աստված այսպես սիրեց մեզ, արժան է, չէ, որ մենք էլ նրան սիրենք։ Նույն սիրով սիրենք նրան։ Եվ Աբրահամի օրինակը ցույց է տալիս, որ մարդը այս երկրավոր կյանքի մեջ կարող է հասնել կատարյալ սիրո, Աստծո նկատմամբ։ Եվ ես կուզեմ հիշեցնել ձեզ Սուրբ Գրքից Առաջ Հովհաննես 4 գլուխ 16-ից 21 խոսքերը, ասում է. Եվ մենք ճանաչեցինք եւ հավատացինք այն սերը, որ Աստված ունի մեզ վրա, նախ մենք ասում է, ճանաչեցինք Աստծո սերը, որ ունի մեր վրա եւ հավատացինք։ Աստված սեր է եւ ով որ մնում է Աստծո սիրո մեջ, Աստծո մեջ է բնակված եւ Աստված նրանում։ Սրանում է սերը կատարյալ մեզ հետ, որ համարձակություն ունենք դատաստանի օրումը, որովհետև ինչպես նա, այնպես էլ մենք ենք այս աշխարհում։ Վախ չկա սերի մեջ, այլ կատարյալ սերը հեռացնում է վախը, որովհետև վախը տանջանք չունի, բայց նա որ վախենում է, կատարյալ սերի մեջ չի։ Մենք սիրենք նրան, որովհետև առաջ նա սիրեց մեզ։ Ուրեմն խոսեց այն մասին, որ այո, մենք էլ կարող ենք Աստծուն կատարյալ սիրով սիրենք։ Եվ կարելի ասել կատարյալ սերը բացահայտող մի չափանիշ տվեց։ Եթե մենք դատաստանի օրվա հետ կապված վախ ունենք, ուրեմն դեռ կատարյալ սիրո մեջ չենք։ Եթե մենք վախենում ենք այդ օրվա համար, ոչ թե ընդհանրապես Աստծուց վախենալու մասն է խոսքը, որտեղ գրված է Աստծո վախը մնում է հավիտյան։ Աստծո վախը չի անցնելու, ինչքան կուզես Աստծուն սիրի, այդ չի նշանակում դու էլ պրծավ, էլ չես վախենում Աստծուց։ Ոչ, գրած է Աստծո վախը մնում է հավիտյան։ Հիսուսը ինքը երկրի վրա էր եւ կատարյալ սիրով սիրում էր իր հորը Աստծուն, բայց գրված է Սուրբ Գրքում, որ նրա
վրա հանգչում էր Աստծո երկյուղի հոգին եւ նրա ախորժանքը, այսինքն ցանկությունը, հաճույքը Աստծո երկյուղն էր, այսինքն ինքը Աստծո երկյուղի մեջ կար հենց Տեր Հիսուս Քրիստոսը, որ կատարյալ սիրո մեջ էր։ Խոսքը Աստծուց վախենալու մասին չի, որ պետք է չվախենանք, եթե կատարյալ սիրո մեջ ենք, չէ, դատաստանի մասին է։ Ասում դատաստանի օրվանից վախենալու մասին է։ Եթե մեկը դատաստանի օրից վախ ունի, նա դեռ կատարյալ սիրո մեջ չի։ Բայց եթե մեկը չի վախենում, ասում սա վկայություն է, որ նա կատարյալ սիրով է սիրում Աստծուն։ Եվ այդ վախը չունի Տիրոջից։ Եվ այդ սիրո համար Աստծուն սիրել, Աստծո սերը ճանաչելը, տեսեք, խոսեց սկզբից, մենք ճանաչեցինք եւ հավատացինք, որ բանը այն սերը, որ Աստված ունի մեզ վրա, այդ սիրո ճանաչելուց էլ գալիս է քո սերը։ Այդպես է։ Եթե դու չճանաչես Աստծուն որպես քեզ սիրող, դու չես կարող իրան սիրես։ Այտենց չի կարող պատահել, որ դու չես ճանաչում Աստծուն որպես սեր Աստված ու դու շատ սիրում ես Աստծուն։ Ոչ, նախ պիտի դու ճանաչես նրա սերը, որ կարողանաս էլ, ասենց ասած, պատասխանես նրան նրա սիրուն քո սիրով։ Իհարկե, սիրո Աստծուն սիրելու պահանջը գիտենք, ասենց սուր գրքով է մեզ ներկայացված։ Սիրիր քո Տեր Աստծուն, հիշում եք, չէ՞, պատվիրանը։ Ամբողջ, չէ՞, ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ հոգով, ամբողջ զորությունով։ Այս ամբողջը հենց նշանակում է ինչպիսի կատարյալ, վերջնական, ամբողջական։ Այսպես է Տիրոջ կամքն ու պահանջը։ Եվ հետաքրքիր է, ասենք, սիրո նշանակությունը ու կարևորությունը, որ նշում է Սուրբ Գիրքը, տեսնում ես իրոք ամեն ինչում կարևորված է։ Ամենափոքր բանն էլ անգամ եթե դու պիտի անես Աստծուն սիրելուց։ Այս հիմքից, այս պատճառով։ Եվ շատ տեղերում Սուրբ Գրքում կա, որ սերը Աստծուն սիրելը ինչ կարևոր, ասենց ասած, արդյունք ունի մեր կյանքում։ Ուզեմ կարդամ առաջ Կորինթացիս 13:1-3-ը. Եթե մարդկանց եւ հրեշտակների լեզուներով խոսիմ, բայց սեր չունեմ, ես եղա ձայն հանող պղինձ կամ հնչեցնող ծնծղա։ Եվ եթե մարդկարություն ունենամ եւ գիտենամ ամեն խորհուրդները եւ ամեն գիտությունը, եւ եթե ամեն հավատն ունենամ, մինչեւ սարեր էլ տեղափոխելու, բայց սեր չունեմ, ոչինչ եմ։ Եվ եթե իմ ապրանքները աղքատներին ուտեսնեմ, եւ իմ մարմինը մատնեմ, որ այրվի, բայց սեր չունեմ, ես ոչինչ օգուտ չեմ ունենա։ Տեսեք, մեծ բաների մասին ներկայացվեց, խոսվեց։ Մարդկանց հրեշտակների լեզուներով եթե խոսեմ, մարգարեություններ ու ամեն տեսակ գիտության խորհուրդներ ունենամ, հավատք ունենամ սարեր տեղափոխելու, բայց եթե սեր չունենամ, այդ ամեն ինչը դատարկ փուչ, ոնց որ ասած, աշխատանք է ինձ համար։ Ես կամ ասում եմ իմ ապրանքները աղքատներին ուտեսնեմ, իմ մարմինը մատնեմ, որ այրվի, բայց սեր չունենամ, ես ոչինչ օգուտ չեմ ունենա։ Հետաքրքիր է, չէ՞, տեղ կա Տերը ասում է, եթե մի բաժակ սառը ջուրել այս փոքրերից մեկին իմ անունով տաս, դու քո աշխատանքի վարձքը չես կորցնի, անպայման կստանաս։ Բայց այդտեղ ասում է, ես ոչինչ օգուտ չեմ ունենա, եթե անգամ ես իմ ունեցած չունեցածը բան անեմ, վաճառեմ, բաժանեմ, ասում է, աղքատներին, իմացնել Աստծո համար այրման մատնեմ։ Ես ոչինչ չեմ ունենա, այսինքն դատարկ անպտուղ, օգուտ չբերող գործ ծառայություն է դառնում։ Ինչու, որովհետև ասում է, այդ ինչ որ արել եմ, սիրով չեմ արել։ Այսինքն սերը այստեղ այս ամեն ինչին կենթանացնում է, կյանք է տալիս։ Առանց սիրո դրանք անկենթան բաներ են դառնում ինչ որտեղ։ Եվ արդյունք չունեցող, օգուտ չտվող, պտուղ չբերող։ Եվ հետաբար իրոք շատ կարևոր է, որ մարդը սիրի Տիրոջը, իհարկե Աստծուն սիրելով սիրի մարդկանց, որտեղ Աստված սեր է եւ մարդկանց սիրում է, այսպես է։ Ուրեմն թե ծառայություն կլինի, թե վարձ կլինի,
թե պարգև կլինի, կարևոր է որպեսզի սիրով դա լինի, սեր ունենաս եւ սիրով դա գործադրվի եւ պատահական չի Կորինթացիների թղթում Պողոսը 12-ում 14-րդ գլուխներում առաջին, երբ որ խոսում ասում է սիրուն հետևեցեք եւ ինչ հոգեվոր պարգևներին նախանձավոր եղեք։ Այսինքն ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է Աստված չի ուզում որ դու ուղղակի հոգեվոր պարգևներին նախանձավոր լինես, այսինքն ունենաս պարգևներ եւ այդ պարգևներով ծառայես։ Սիրուն հետևի, այսինքն նախ այս հարցը պետք է քո մոտ լուծված լինի, որ դու Աստծուն սիրող մարդ լինես եւ նախանձավոր եղի այդ դեպքում հոգեվոր պարգևներ։ Եթե մեկը Աստծուն չի սիրում, իմաստ չունի իր նախանձավորությունը, որտեվ ինքը հենց իր ծառայությունը ձախողելու է։ Եթե մարդը Աստծուն չի սիրում, չի կարողանալու Աստծուն ծառայել այնպես ինչպես Աստծո կամքն է։ Եվ դրա համար ասում է սիրուն հետևեցեք։ Հետաքրքիր է, երբ որ հիշում եք Հովանես Պետրոսը ուրացավ Տիրոջը եւ այլ, հետո զղջաց, դառնապես լացավ, ասում է հարությունից հետո երբ որ Տերը հանդիպեց աշակերտներին, Պետրոսին ասեց. «Պետրոս, սիրում ես ինձ»։ Ասեց. «Հա, Տեր, սիրում եմ, դու ամեն ինչ գիտես, դու գիտես, որ սիրում եմ»։ Ասեց. «Արածեցրու իմ ոչխարներին»։ Երկրորդ անգամ. «Պետրոս, սիրում ես ինձ»։ «Հա, Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ»։ Ասեց. «Արածեցրու իմ գառներին»։ Այսինքն ինչ է նշանակում, երբ իշխանություն տվեց, ասենց ասած, որ արա այս գործը, ծառայի ինձ, իմ ոչխարներին արածացրու, իմ գառներին, երբ որ ասում է Պետրոս, սիրում ես ինձ, այսինքն եթե սիրո հարցը լուծված է, ծառայությունը ուրեմն կարելի է վստահել։ Եվ այդ ծառայությունը եւ կլինի Աստծո շնորհքից, զորությունից, որտեղ մարդը սիրում է Աստծուն, պետք է նվիրումով անի, հավատարմությունով, սրտանց, մտածելով, ուշադրությամբ, եւ պիտի լինի պատխաբեր այս առումով, որ վարսկի հատուցում կունենա այդ մարդու համար ապագայում անպայման, ինչպես որ լսեցինք։ Թող Աստված օրհնի մեզ, որ մենք իրոք ճանաչենք Քրիստոսի սերը։ Հետաքրքիր է, Եսայի մարգարեությունը կարդացինք, ասում է ինքը լուռ ու մունջ ձայն չբարձրացեց, ասում է ինչպես մի մունջ մաքի, որ տանում է ուր մորթվելուն, այսպես գնաց զոհաբերվելուն։ Խի, ինչու եւ այլ, ոչ մի տենց հարց չտվեց եւ ոչ մի բանում չըմբոստացավ ու չհակառակվեց։ Այլ ինչ է սա նշանակում, ոչ միայն Աստված, այսինքն Հայրն է մեր սիրում, այլ նաեւ հենց Քրիստոսը մեզ սիրում է, դրա համար իր անձը հոժարական մատնեց։ Գրված է. ինձ է տված, ոնց որ ասած Տերը ասում էր, ինձ է տված իշխանությունը, իմ ձեռքն է տված, ես կուզեմ իմ անձս կդնեմ եւ կուզեմ ինչ կանեմ կվերցնեմ, այսինքն իրան է այդ իրավունքը տրված, չի բռնացել Աստված, չէ, պիտի այդպես լինի, չէ, Աստված կամեցել է մեզ փրկի իր որդուն տալով, որդին համաձայնվել է մեզ համար իր կյանքը դնի, փառք Աստծուն։ Եվ հետաբար նորից եմ ասում, եթե կատարյալ է սերը, կատարյալ է զոհաբերությունը, կատարյալ է նվերները, կատարյալ են ծրագրերը, կատարյալ է հավատարմությունը, ամեն բան կատարյալ է Աստծո կողմից իր սիրելիների համար։ Այսպես է, փառք Տիրոջը։ Բայց մեկ-մեկ որ մտածում ես Աստծո սիրո վրա եւ քեզ ես նայում, ասում ես ինչու համար Տեր։ Ես ինչ կա իմ մեջ, որ ես այսքան թանկ եմ, այսքան ասենց արժեքավոր եմ ու ես մեծ բաները կամեցել ես իմ համար անել ու որոշել ես ապագայում էլ լինի։ Բայց դա Աստված գիտի, մեր գործը չի։ Եթե մենք մեզ չենք սիրում, այդ նշանակում Աստված մեզ չի սիրում։ Ուզում ասեմ, դուք ձեր չափանիշով ոչ մեկին նայեք, թեկուզ որևէ մարդու, այն ձեր աչքին վատ երևացող մարդուն էլ Աստված սիրում է։ Իր գործերը չի սիրում, եթե վատն են։ Բայց իրեն սիրում է, այդ անձը, նրա էությունը սիրում է։ Եվ այդ կարգի կատարյալ սիրով է սիրում, ժողովուրդ ջան։ Աստված մեզ օրհնի, ճանաչենք Աստծո սերը եւ լցվենք այդ սիրով, աղոթք անենք։